Paris'ne tipik et kan naman şat, şat naman ays kucuru. 4-ամսական Դավիթին բարեկամներից շատերը առաջին անգամ են տեսնում, բայց ինչքան նման է իրենց գարուշին։ Տավուշում զոհված մայորի ձայնը հարազատներ ամիսներով չէին լսում, սովոր էին, գարուշը ասում էր, զինվորական է արձակուրդ չունի։ Շատ ժամանակ ասում է Գարջան, օր վերցա մի քանի օր արեք, մամա ասում է գործի եմ, ես իմ գործը երբեք չեմ կարա թողի, հնարավոր չի, ինչ կլինի ասում է Գարուշ ջան, բա ուրիշները ո՞նց են։ Գարուշը միշտ խաղում էր մոր հոգու հետ, ասում էր, մինչև սաստիկ չկարոտի ճաշերը, հայրական տուն լուսակունք չի գա։ Սուխոյ չես սիրում, ասում էր մամա, իմ համար միշտ ջրալի է, հորանամ ես, փոքրից սիրում էր ֆուտբոլ խաղալ, կարող է օրվա մեջ 4 անգամ հաց ուտել, վազր ֆուտբոլի դաշտ, ֆուտբոլ խաղար, մոտածները շպրտել ընդեղ կա, նոր նուզեր, նոր նառնեինք, անընդհատ վազքի մեջ է, դե համար երևի շուտ-շուտ էր սովածան։ Նույն արագությամբ էլ դասերն էր սովորում ապագա մայորը, մայրը հիշում է, որդու համար չլուծվող խնդիր չկար։ Շատ գերազանցիկ է սովորել, շատ ընտունակ, սաղ սիրել են իրան, մանկավարժական կոլեկտիվը սիրել են իրան, ընկերական շրջապատում լավ անունա ձեռք բերել, մեկ անտարբեր չել է իմ Գարուշի համբեր, աստղով երեխա է եղել։ Ինքը դժվարություն չէր հասկանում, դժվարությունը ինչ բանը։ Ինքը եթե մի բան ցանկանար, մի բան ուզեր, պետք է հասներ ամեն գնով։ Եադեմ փակ դռներ չի եղել։ Գարուշի քույրը Կալինինգրադում է ապրում, եղբոր դպրոցը ավարտելուն, համալսարան ընդունվելուն, աշխատանքի անցնելուն նկարներով է հետևել։ Շատ կարծես շատ ծեր սիրում նկարվել։ 10-րդ դասարաններ, 9-րդ դասարանից տվեցինք իրան պարապել։ Պատմություն, ֆիզիկա, մաթեմատիկա, ուզում ենք բարձրագույն ինստիտուտի շոր մի տեղ տալ, լավ է սովորում։ Չլսես, չենք ուզում, որ ինքը ակադեմիա տա։ Գարուշը ընտանիքից թաքուն դիմում է գրել Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան։ Ասես, պապա ջան, թողեք ես իմ քելքով շարժվեմ, ես ուզում եմ, որ անպայման վայենի դառնամ, ես սիրել եմ այդ պաշտոնը, ռիսկով էր, ռիսկով, ոչ մի բանից չէր վախենում, մենք էլ ասեցինք թող սովորի։ Գերազանց սովորել է, հետո ծառայության անցել Վանաձորում, 4 տարի է, ինչ Տավուշի դիրքերն էր պահում մայորը։ 2016-ին նախարարությունը Գարուշ Ամբարձումյանին բանակի լավագույն սպաներից մեկը ճանաչեց, այն ժամանակ նա դեռ կապիտանի կոչում ուներ։ Այդ պոստերը սաղ իրազերներով է սարքվել, ինքը ինժեներական վարշտի ծառայության պետն էր։ Տավուշում հակառակորդի վերջին ակտիվացումների ժամանակ Գարուշը զանգել է հայրական տուն, որ գան կնոջը ու երեխաներին տանեն, բայց մայորի կինը չի գնացել, իր տեղը ամուսնու կողքին է, զինվորականի կինը սկզբից էլ պետք է գիտակցի, ում հետ է պսակվում։ Իրենց ավակ որդին Ալեքսանդրը 7 տարեկան է, արդեն որոշել է ինչ է դառնալու։ Ասում է Ալեքսանդր ջան, որ դու մեծանաս ինչ կդառնաս, ոստիկա։ Այ բալա, ասում է պապան վայենի է, ես պիտի ոստիկան դառնամ, որ թուրքերին ջարդեմ։ Հակառակորդի հետ կռիվ տվող Գարուշը մինչև վերջին օրն էլ ասում էր, անհանգստանալու բան չկա, ամեն ինչ լավ է։ 13-ի օրն եմ իր հետ խոսացել, 14-ի առավոտ շուտ զանգեցի, չպատասխանեց, անջատեց, հետո մաման էր զանգի, ես գործի տեղից էի զանգի, ծառայության տեղից, մաման էր զանգել, ասել էր, մամ, հետո կզանգեմ, ամեն ինչ նորմալ է, ու է տեղ, մահվան լուրնել, իմացել եմ, գործից տուն գալու ճանապարհին միամիտ մտա Facebook, էլ ինչ արդեն։ Գարուշ Ամբարձումյանը հետ մահու պարգևատրվել է հայրենիքին մատուցած ծառայությունների համար 2-րդ աստիճանի մեդալով։ Տարին մեկ որ տենում էի, ես գիտի կարևոր լավ է, մենակ ասում է Գարուշ ջան, դու առողջ ես, դու քո ընտանիքով երջանիկ ելի, հնարավոր չի տղա ջան, մի արի, մենակ ձեր լավը լսենք, ուրախանանք։ Տիկին Նարգիզի թորները անկախ մասնագիտությունից զինվոր են դառնալու։ Գայանե Մովսիսյան, Նորայ Շարբաթյան, Մուշեղ Սիմոնյան, Հայլուր։